Հորիզոնի գլխավոր թողարկումն է, բարև ձեզ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը այցելել է Հայաստանի նախագահի նստավայր և շնորհավորել նախագահ Վահագն Խաչատուրյանին ծննդյան օրվա առթիվ։ Վարչապետը Վահագն Խաչատուրյանին մաղթել է առողջություն, հաջողություններ, բեղմնավոր գործունեություն, հանուն Հայաստանի Հանրապետության բարօրության։ Նիկոլ Փաշինյանը շնորհակալություն է հայտնել նախագահին կառավարության գործունեությանը ցուցաբերած կարևոր աջակցության համար։ Մենք գործնականում անգամներով ավելի շատ աշխատում ենք իրար հետ, քան լուսաբանում ենք եւ կարեւոր եմ համարում ընդգծել, որ ըստ էության կարևորագույն ռազմավարական բնույթի որոշումներ կայացնելիս կառավարության եւ նախագահի միջեւ խորհրդակցությունները շատ կարևոր ինստիտուցիոնալ նշանակություն ունեն։ Իհարկե մենք անձնական մակարդակում էլ, բայց կառավարության անդամներն էլ տարբեր հարցերով խորհրդակցում են ձեզ հետ եւ շնորհակալություն եմ հայտնում նաեւ ձեզ այդ ակտիվ ներգրավվածության համար եւ տնտեսական եւ արտաքին քաղաքական եւ ռազմավարական նշանակության այլ հարցերում եւ պիտի ընդգծեմ ձեր ներդրումը եւ պիտի ընդգծեմ նաեւ ձեր ներդրումը ընդհանրությամբ եւ ձեր գործունեությունը երրորդ հանրապետության ընթացքում ամենատարբեր կարգավիճակներով իմ գնահատանքի եւ հարգանքի հավաստիքը եւս մեկ անգամ ձեր ծննդյան տարեդարձի առիթով եւ համոզված եմ, որ այն օրակարգը, որը ձևակերպվել է եւ իրականացվում է, համոզված եմ, որ այդ օրակարգը ունի պատմական եւ շրջադարձային նշանակություն եւ իհարկե այդ օրակարգի ձևավորման գործում ձեր ներդրումը եւ աջակցությունը դժվար է գերագնահատել։ Շնորհակալ եմ բարի մաղթանքների համար, ձեր խոսքերի համար, նաեւ պարտավորեցնող խոսքեր են։ Թող տարօրինակ չտվա, տարիքը կապ չունի, իրականում պարտավորեցնող խոսքեր են, որովհետեւ ես գնահատում եմ այն պատասխանատվությունը, որ դուք եք կրում ինքներդ որպես վարչապետ եւ ես էլ գնահատում եմ պատասխանատվությունը, որ ես եմ այսօր կրում, որի հնարավորություն ինձ տրվել է եւ այդ առումով իմ ամենօրյա աշխատանքում ես իրականում փորձում եմ արդարացնել բառը տեղին չի, ուղղակի իրականություն դարձնել այն ինչ մասին, որ վստահ եմ մենք միասին պատկերացնում ենք, այսինքն անկախ ինքնիշխան Հայաստանը իրականություն դարձնել։ Այս գիտակցումը շատ կարեւոր է եւ ես գիտակցման համար եւ այս գաղափարի համար ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ անձամբ, որովհետեւ այսօրվա մեր հասարակության մեջ հենց այդ գիտակցման բացակայությունն է, որ տարընթերցումներ է առաջացնում եւ տարբեր տրամադրություններ։ Ես վստահ եմ, որ մարդիկ, երբ որ իրականում գնահատեն իրենց ամեն մեկի դերը նշանակությունը հենց այսօր Հայաստանի անկախ պետության կայացման գործում, մենք այդտեղ հենց այդ բանալին է, որը մեզ կտանի առաջ։ Ես ուզում եմ իրականում նաև շնորհակալություն հայտնել այդ սերտ համագործակցության համար եւ աջակցության համար, որ կա կառավարության կողմից, ազգային ժողովի կողմից, քաղաքական իշխանության քաղաքական պատասխանատուների կողմից եւ այնակ ես ներգրաված եմ այդ բոլոր աշխատանքներում, դուք ճիշտ նկատեցիք, մենք հանդիպումների եւ աշխատանքի մասին մեծամասամբ չի մեկնաբանվում, բայց այն որոշումները, որ ընդունվում են ռազմավարական նշանակություն ունեցող, այդտեղ մեր բոլորի մասնակցությունն է եւ ամենակարևորը, որ ես գնահատում եմ եւ դրա մասին բարձրել եմ ասում տարբեր առիթներով այն քաղաքական խիզախությունը կամքը, որ դուք եք ցուցաբերում կառավարությունը, ազգային ժողովի քաղաքական մեծամասնությունը, որը տանում է մեզ դեպի իսկապես այն գաղափարների իրականացման, որի մասին մենք բարձրաձայնում ենք, դա առաջինը խաղաղությունն է, երկրորդը իսկապես մեր անկախության հիմքերի ամրապնդումն է, մեր ինքնիշխանությունն է, մեր քաղաքացիները պետք է մեր հետ միասին կառավարության առաջնորդությամբ, իշխանության առաջնորդությամբ որոշ դժվարություններ հաղթահարելով հասնեն այդ գերագույն նպատակին, անկախ պետության ունենալու։ Եվրամիության դիտորդները արձանագրել են Խոզնավարում երկու կրակոցների հետևանքները։ Այդ մասին տեղեկացրել է դիտորդական առաքելությունը X-ի իր էջում։
Դրանում մասնավորապես գրված է, որ Զատկի տոնին Հայաստանում Եվրոպական միության դիտորդական առաքելությունը օր ու գիշեր 27 բարեկություն է իրականացրել իր գործողության տարածքում, ներառյալ Խոզնավար, Խնածախ եւ Արավուս գյուղերը։ Խոզնավարում Եվրամիության դիտորդական առաքելությունը նկատել է 2 կրակոցների հետևանքները, որոնք վնասել են քաղաքացիական ենթակառուցվածքը։ Դրանք հնարավոր է արձակվել են տեղանքում արկա ադրբեջանական դիրքերից, նշված է հաղորդագրության մեջ։ Ազգային ժողովի նախագահի տեղակալ Ռուբեն Ռուբինյանը ընդունել է Հայաստանում Հունաստանի արտակարգ եւ լիազոր դեսպանին։ Քննարկվել են Հայաստան-Հունաստան բարեկամական հարաբերությունների սերտացման ու խորհրդարանական համագործակցության ընդլայնմանն առնչվող հարցեր։ Անդրադարձ է կատարվել տարածաշրջանային զարգացումներին։ Ազգային ժողովը շարունակել է այսօր աշխատանքը։ Հատուկ ընթացակարգով երկրորդ ընթերցմամբ քննարկվել է հարկային օրենսգրքում լրացումների նախագիծը, որով առաջարկվում է հայտարարագրերի ներկայացման ժամկետները մայիսի 1-ից տեղափոխել նոյեմբերի 1-ը։ Քննարկումը ինչպես եւ 3 բուռն է ընթացել։ 24-ժամյա ռեժիմով քննարկվող նախագծում 3 առաջին ընթերցումից հետո փոփոխություններ են կատարվել։ Հայտարարագրերի ներկայացման վերջնաժամկետը կլինի այս տարվա նոյեմբերի 1-ը, իսկ այս տարվա եկամուտների համար հաջորդ տարի հայտարարագիր լրացնողների համար վերջնաժամկետ կլինի 2026-ի նոյեմբերի 1-ը։ Նախագիծը ներկայացնող Բաբկեն Թունյանը տեղեկացրեց, որ հնարավոր է մինչև տարեվերջ եւս մեկ փոփոխություն լինի, որը ավելի կպարզեցնի կարգավորումները։ Հարցերը նախագիծը ներկայացնողին չէին կարող լինել։ Քննարկումը շարունակվեց ելույթներով։ Թաթևոս Ավետիսյանը իր խոսքում նշեց, թե համակարգը դեռ թերի է, պետությունը իր խոստացած փոփոխությունները չի արել։ Այդ պարտավորությունը կասեցրեք մարդկանց համար, քաղաքացիների համար, մինչև այդ լուծումները կբերեք, նոր այդ պարտավորությունները վրա կհասնի։ Մինչ այդ Թաթևոս Ավետիսյանը հատուկ հասցեագրված խոսքեր ասել նախագիծը ներկայացրած падգամավորին։ Պարոն Թունյան, դուք բնականաբար նաև ձեր կարծիքով տնտեսագիտության ռավիրան եք, մեր օրերի Քեյնսն եք, Սամուելսոնը կամ արդեն ժամանակակից տնտեսագիտության հիմնադիրներից մեկը։ Ես ոչ Դավիթ Ռիկարդոն եմ, ոչ Քեյնսն եմ, բայց ազգային ժողովի падգամավոր եմ, սովորական փորձում եմ գործը կատարել ու իմ կարծիքով նորմալ կատարում եմ։ Հիմա լավ եմ կատարում, վատ եմ կատարում, հետո հաջորդ ընտրություններին իմ ու իմ գործընկերների կատարած աշխատանքը հաշվի առնելով մարդիկ կգնահատեն, դուք չեք գնահատելու։ Ելույթները շարունակվեցին։ Ընդդիմադիր падգամավորները խոսում էին համակարգի իրենց համոզմամբ թերությունների, իշխանական թևի падգամավորները առավելությունների մասին։ Այս նախագծի յուրաքանչյուր հաջորդ ամիս հայտարարագրվելու է մոտ 42,000 քաղաքացի։ Ինչքանով է դա իրատեսական, եթե 4 ամսում հայտարարագրվելը ընդամենը 35,000-ը։ Համընդհանուր հայտարարագրման համակարգը ներդնելով պետությունը նոր հարկեր չի սահմանում։ Ձեզ դատ ու դատաստանի առջև չի կանգնեցնելու։ Փոխարենը ձեզ տալիս է սոցիալական կրեդիտներ, առողջապահության եւ կրթության ոլորտում ձեր կատարած ծախսերի գումարները վերադարձնելով։ Արդեն մոտավորապես 14,000 մարդ ստացել է հայտարարագրման հետևանքով առաջացած սոցիալական կրեդիտ միջինացված 90,000 դրամի չափով։ Սիրելի քաղաքացիներ, եթե տարեկան կրթության վրա ծախսում եք գումար, եթե ձեր երեխաների վրա եք ձեր երեխաների կրթության վրա եք ծախսում գումար, լրացրեք հայտարարագիրը եւ հետ ստացեք միջինացված 90,000 դրամ կամ մինչեւ 100,000 դրամ սոցիալական կրեդիտ։ Սերգեյ Բագրատյանն էլ իր խոսքում անցած տոնի խորհուրդը գումարեց փաստերին ու հիշեցրեց, որ օրինագիծը ընդունվում է Զատկի տոնից հետո։ Զատիկից հետո է զատվելու է թացը չորից։ Հասարակությունը իրապես պատկերացնելու է եւ կառավարությունը, պետությունը պատկերացնելու է ինչ իրավիճակ ունենք երկրում։ Այսինքն որևէ անարդարություն, երբ որ նկատվում են մեր քաղաքացիները, ահազանգում են այդ մասին եւ հաճախ կա, որ իմ հարևանը այսքան օգտվելով ամեն ինչից նպաստ է ստանում, այնինչ ես ոչինչ չունեմ, բայց նպաստ չեմ ստանում։ Այսպիսի հարցերի պատասխանը կտրվի այս հայտարարագրի միջոցով։ Հերթագրված падգամավորներից հետո ելույթներ եղան արդեն խմբակցությունների անունից։ Ելույթներում սակայն քննարկվող նախագծին գրեթե տեղ չէր հատկացվել։ Իր կարծիքը Արծվիկ Մինասյանը կարճ ներկայացրեց, ապա տեղեկացրեց, որ իրենց խմբակցությունը շրջանառության մեջ է դրել հայոց ցեղասպանության ուրացման համար քրեական պատիժ նախատեսող օրինագիծ։ Սա մի օրինագիծ է, որի մի կողմում ազգային հիշողությունը եւ արժանապատվությունն ու ինքնությունն է, մյուս կողմում հայ ժողովրդի ու հայ ազգի թշնամիներն են։ Դուք ուրացել եք Սիմոն Վրացյանին, դուք ուրացել եք Քաջազնունուն, դուք ուրացել եք Խատիսյանին։ Հիմա հիմնավորեմ, թե ոնց եք ուրացել։ Ցեղասպանությունից ընդամենը 3 տարի անց
Դաշնակցությունը գնում է Թուրքիայի հետ պայմանագիրակնքում բարեկամության մասին։ Հիմա ես ձեզ հարց եմ տալի, բայց դուք համարում եք, որ Խատիսյանը ուրացողա, թե կամ Քաջազունին կամ Վրացյանը։ Ուրացման համար մեղադրանքները միմյանց հասցեին շարունակվեցին, մթնոլորտը ավելի թեժացավ, ի վերջո ազգային ժողովի նախագահը կրկերը հանդարտեցնելու համար ընդմիջեց նիստը։ Լավ, մանկապարտեզ չի, հանգիստ, բան նստի։ Նախ դույով խոսա երիտասարդ, լսի, երիտասարդ, դույով խոսա, լսում ես, նստի տեղը, հանգստացի, ինչ ձևի խոսում է նույնը ստանում է պատասխան, դել կանգնած մնա խեզ նստում, մնացեք օրենքով սահմանված չափերի մեջ, շարունակեք պարոն Օթոնյան։ Հարգելի հայրենակիցներ, ես հիշա Անջատեք եթեր, ընդմիջում 20 րոպե։ Ընդմիջումից հետո իրավիճակը քիչ թե շատ խաղաղվեց։ Սերգեյ Բագրատյանը նորից մոտեցավ ամբոնին, զսպվածության կոչեր արեց, նաև հորդորեց չխոսել սպառնալիքների լեզվով ու հիշեցրեց, որ դալիճում հավաքվածները падգամավորներ են։ Մենք падգամավորներն ենք, մեր աշխատանքը պիտի կատարենք։ Եվ այդ աշխատանքը կատարելու ընթացքում եթե վեճ է լարում, այդ վեճը պետք է մի րոպե շուտ դադարեցնել, որովհետև Հայաստանի Հանրապետության քաղաքացին չի ցանկանում ազգային ժողովում տեսնել ծեծ, կռի, վեճ եւ խոսքեր, որոնք արժանի չեն հնչելու ազգային ժողովի դահլիճում։ Աղմուկանաց նախագիծն ի վերջո ընդունվեց 60 կողմ 1 դեմ 29 ձեռնպահ ձայների հարաբերակցությամբ։ Հայաստան խմբակցությունը մինչ այդ հայտարարել էր, որ քվեարկելու են ձեռնպահ, որովհետև թե կողմ, թե դեմ քվեարկել չեն կարող։ Արտակ Հովհաննիսյան, Հորիզոն։ Վատիկանում պատրաստվում են Հռոմի Պապի ընտրությանը։ Իսկ մինչ այդ մամուլում քննարկվում է, թե ովքեր կարող են հավակնել կաթոլիկ եկեղեցու առաջնորդի դերին։ Թեմային հետևել է Արտյոմ Երկանյանը։ Արտյոմ, ում անուններն են շրջանառվում։ Կոնկլավին մասնակցող 135 կարդինալներից մոտ 2 տասնյակը իրական շանսեր ունեն հավակնություններ ներկայացնելու։ Եվ աշխարհի ամենաազդեցիկ լրատվամիջոցները վկայակոչելով սեփական տեղեկացված աղբյուրները Վատիկանում շարադրում են պոտենցիալ թեկնածուների ցուցակները։ Դրանց թվում են իտալական La Stampa-ն, բրիտանական Reuters-ն ու Daily Mail-ը, Financial Times-ը, բայց ինչն է հետաքրքիր։ Այս 4 հիշատակած պարբերականների հրապարակած ցուցակները գրեթե համընկնում են։ Այսինքն կարող ենք ենթադրել, որ այդ տեղեկությունները հավաստի են եւ մոտ են իրականությանը։ Նաև կան անուններ, որոնք տարբեր ցուցակներում հիշատակվում են, բայց չեն համընկնում։ Բայց առաջի տեղերում են Վատիկանի պետքարտուղար Պիետրո Պարոլինը, ով համարվում է ամենահավանական թեկնածուներից մեկը, ֆրանսիացի կարդինալ Ժան-Մարկ Ավելինը, Երուսաղեմի լատին պատրիարք Պիեր Բատիստա Պիցաբալան եւ նաև մի շարք եվրոպական եւ ասիական պետությունների ներկայացուցիչներ, կարդինալներ, այդ թվում Շվեդիայի, Պորտուգալիայի, Կոնգոյի, Շրի Լանկայի, Ֆիլիպինների, Բիրմայի, Նոր Գվինեայի եւ այլն։ Իհարկե Միացյալ Նահանգների ներկայացուցիչ եւս կա։ Հիշատակած բոլոր մեծ մաս այդ տեխնացուների հայերի համար կարևոր հարցում իրենց որևէ կերպ երբեք չեն դրսևորել։ Բայց կան նաև գործիչներ, որոնց անցած ճանապարհը մտահոգում է մեզ, հա, օրինակ պետքարտուղարը Վատիկանի Պիետրո Պարոլին, ով այժմ Վատիկանի երկրորդ դեմքն է եւ ամենահավանական տեխնացուներից մեկն է համարվում, մտահոգում է այն իմաստով, որ ունի Ադրբեջանի հետ շատ տարօրինակ կապեր։ Թեև Հայաստանի իշխանությունները նույնպես նրա հետ աշխատելու հարուստ փորձ ունեն, օրինակ 23 թվականի հուլիսին նա եղել է Հայաստանում աշխատանքային այցով, հանդիպել է Նիկոլ Փաշինյանին
իսկ դրանից առաջ 2021 թվականի հոկտեմբերի նախագահ Վահագն Խաչատուրյանը նրան պարգևատրել է պատվո շքանշանով, հաշվի առնելով նրա ներդրումները Վատիկանի եւ Հայաստանի միջև հարաբերությունների զարգացման գործում, բայց Ադրբեջանի նրա ունեցած կապերը իսկապես տարօրինակ են եւ մտահոգիչ։ Բանն այն է, որ հենց նա է հանդիսանում Հեյդար Ալիևի հիմնադրամի պարտնյորը Վատիկանում, հենց նրա հետ են հանդիպում հիմնադրամի ներկայացուցիչները քննարկելու համար նոր ներդրումները Վատիկանում։ Իսկ այդ ներդրումները ըստ էության քողարկված կաշառք են։ Միլիոնավոր եվրոներ են ծախսել ադրբեջանցիները Վատիկանում, ներկայացնելով դա որպես նվիրատվություն եւ այլն, բայց այդ փողերը իհարկե դրսևորվում է այդ փողերի նվիրատվությունը մեզ հայտնի ծրագրերով։ Նաեւ կարծում եմ դա է պատճառը, որ Պիետրո Պարոլինը ժամանակին աչք է փակել, երբ Վատիկանի պաշտոնաթերթը հակահայկական հրապարակումներ է իրեն թույլ տվել, կամ երբ Վատիկանում ադրբեջանցիները գիտական կոնֆերանս են անցկացնում, որում ներկայացնում են Արցախի հայկական պատմական մշակութային հուշարձանները որպես աֆղանական։ Հայտնի է, որ հենց Պարոլին են կազմակերպել Իլհամ Ալիևի պաշտոնական այցը Վատիկան 20 թվականին։ Նա հաճախ Իլհամ Ալիևի հյուրն է լինում, շատ մտերիմ հարաբերություններ ունեն, ոնց հասկանում եմ, վերջին անգամ Բաքու է ժամանել COP29-ին մասնակցելու համար, այն դեպքում, երբ բազմաթիվ եվրոպական երկրներ ներկայացված են եղել շատ ավելի ցածր մակարդակով, Վատիկանային բացառիկ պետություններից է եղել եվրոպական, որը երկրորդ դեմքով է ներկայացված եղել։ Այդ ամենը հաշվի առնելով, կարծում եմ նրա ընտրվելու շանսերը մեզ մոտ ավելի շատ մտահոգվելու առիթ են տալիս, քան, այսինքն մտահոգության իսկապես առիթ տալիս են։ Արտեմ, իսկ որոնք են առավել նախընտրելի Հայաստանի համար։ Financial Times պարբերականը գրում է, որ իր ունեցած տեղեկությունների համաձայն Ֆրանցիսկոս Պապը հայտնել է ժամանակին, որ կցանկանար իր դերում տեսնել Ֆրանսիան ներկայացնող կարդինալ 66-ամյա Ժան-Մարկ Ավելինին, ով իսկապես հայամետ գործչի համբավ ունի, նախնշեմ, որ նա Մարսելի արքեպիսկոպոսն է եւ ապրում է մի քաղաքում, որը Եվրոպայում ամենամեծ հայկական համայնքը ունի, մինչ այդ էլ Ավինյոնում է ապրել, նույնպես շատ հայեր կան, բազմաթիվ հայեր կան նրա շրջապատում, ժամանակին ցեղասպանության հարցով է արտահայտվել, պատարակներ է կազմակերպել ցեղասպանության զոհերի հիշատակին վերաբերվող։ Անցած տարվա ապրիլին նա եղել է Երևանում շատ տարօրինակ այցելությամբ, տարօրինակ, քանի որ նրա այցի մասին գրեթե ոչինչ հայտնի չէ։ Ամենայն դեպս ոչ վարչապետի, ոչ բարձրաստիճան այլ անձանց հետ նրա հանդիպումների մասին պաշտոնական հաղորդագրություններ չեն եղել։ Ամեն դեպքում նրա ընտրվելը իհարկե կօգնի հայ-վատիկանյան հարաբերությունների զարգացմանը։ Մեկ այլ հայամետ թեկնածու, խոսքը Երուսաղեմի լատինաց պատրիարք Պիեր Բատիստա Պիցաբալլայի մասին է, ով նույնպես բազմաթիվ առիթներ ունեցել է հայ բարձրաստիճան հոգևորականների հետ մտերիմ հարաբերվելու եւ համագործակցելու, Երուսաղեմի հայոց պատրիարք Նուրհան Մանուկյանը նրա հետ մշտական կապի մեջ է եւ հենց նրա միջոցով են Երուսաղեմի հայերը Հռոմի Պապին փոխանցում իրենց ուղերձները, երբ խնդիրներ են առաջանում։ Եվ աշխարհում նույնպես նա շատ լավ համբավ ունի, խաղաղարար անձի համբավ, ժամանակին, երբ Համասը պատանդ էր վերցրել երուսաղեմցի երեխաներին, նա առաջարկել էր պատանդ դառնալ նրանց ազատ արձակման փոխարեն։ Նույնպես Պիցաբալլան բավական մեծ շանսեր ունի, ինչը կարող է նաև մեզ համար նպաստավոր լինել։ Արտեմ, սովորաբար Պապի ընտրությունը մեծ քաղաքականությունների, գերտերությունների բախման առարկա է լինում, այս դեպքում նույնպես այդպես է։ Իհարկե գլոբալ շահերի բախում է այս անգամ եւս տեղի ունենում, Միացյալ Նահանգներն են փորձում օգտագործել հնարավորությունը իրենց համար ընդունելի անձի, այսպես առաջ տանելու համար, դե բնական է իտալացիները ցանկանում են ամեն ինչ անել, որ իտալացի լինի, բայց մեծ է հավանականությունը, որ այս անգամ երրորդ աշխարհի ներկայացուցիչ ընտրվի, իսկ հավակնորդները բազմաթիվ են եւ ասիական երկրներից եւ աֆրիկյան երկրներից։ Սա իսկապես մեծ քաղաքականության խնդիր է եւ միշտ է այդպես եղել։ Օրինակ 1978 թվականին, երբ ազգությամբ լեհ Կարոլ Վայտիլան դարձավ ընտրվեց Հռոմի Պապ, խոսքը
Հովանես Պողոս II-ի մասին է, աշխարհը արդյունքում փոխվեց, քանի որ պատմաբանները կարծում են, որ միգուցե Բերլինի պատը ի վերջո չփլուզվեր, եթե Լեհ Վայտիլան չընտրվեր Հռոմի պապ, քանի որ դրա արդյունքում Լեհաստանում բարձրացավ ինքնագիտակցությունը լեհերի, ձևավորվեց սոլիդարնոս շարժումը, ինչը արևելյան Եվրոպայում նոր ալիք առաջացրեց։ Նույն իրավիճակն էր, երբ 1958 թվականին հայազգի կարդինալ Գրիգոր Պետրոս Աղաջանյանն էր Հռոմի պապի թեկնածու։ Այս անգամ խորհրդային հատուկ ծառայությունները ամեն հնարավորը արեցին, որպեսզի նա չընտրվեր, քանի որ գիտակցում էին, որ նրա ընտրվելը կարող է Հայաստանում ազգային ինքնագիտակցության այսպես բռնկում առաջացնել, ինչը կարող էր անջատողական շարժումների հանգեցնել Հայաստանում։ Եթե այդպես լիներ, միգուցե Հայաստանի նորագույն պատմությունը այլ կերպ ձևավորվեր։ Շնորհակալություն, Արտյոմ։ Ավարտվեց Հորիզոնի այս թողարկումը, կարճատև դադար, որից հետո մենք կվերադառնանք այլ տեղեկատվությամբ։ Եթերում հեռանկարն է։ Նախորդ օրերին ադրբեջանական զինուժը դարձյալ կրակոցներ արձակեց հայկական բնակավայրերի ուղղությամբ։ Եվրամիության դիտորդական առաքելությունն էլ 27 պարեկություն իրականացրեց իր գործողության տարածքում, ներառյալ Խոզնավար, Խնածախ եւ Արավոս գյուղերը։ Ինչու է Ադրբեջանը շարունակում այս կերպ պահել։ Այս եւ այլ թեմաներ քննարկենք քաղաքագետ Ստեփան Գրիգորյանի հետ։ Շնորհակալություն, պարոն Գրիգորյան, մեր հրավերը ընդունելու համար։ Ինչու է Ադրբեջանը ամեն կերպ լարում իրավիճակը տարածաշրջանում։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերի համար։ Նախ ուզում եմ ասել, որ համոզված չեմ, որ Ադրբեջանը այսօր պատրաստ է ստորագրել խաղաղության պայմանագիրը։ Անընդհատ Ադրբեջանը ուզում է ստանալ մաքսիմալը։ Ադրբեջանը համարում է, որ հաղթող դուրս գալով 2020 թվականի պատերազմում, որը ինքը հրահարեց, համարում է, որ կարող է թելադրել։ Հիմա ուրիշ բան է, վերլուծենք ինչ պայմաններ պետք է ստեղծել, որ Ադրբեջանը համաձայնվի ստորագրել։ Այդ այլ խնդիր է, առանձին կքննարկենք։ Այսօրվա պայմաններում Ադրբեջանը պատրաստ չի ստորագրել ու ուզում է մաքսիմալը կորզել Հայաստանից։ Դա է պատճառը, որ այդ նախապայմանները դնում է, դա է պատճառը, որ կրակում է, ինչ է կրակում, մեզ վրա է, չէ, գցում։ Ուզում է ստեղծել իրավիճակ, որ իբր մենք ենք մեղավոր, իրանք չեն կրակում, մենք ենք կրակում, կամ անհասկանալի իրավիճակ է, ուզում են ստեղծել, որ դրա շնորհիվ ձգձգեն իմիջը չկորցնեն աշխարհում, էդ էլ ասեմ ձեզ, իրանք մտավախություն ունեն, որ սանկցիոն քաղաքականությունը կարող է անցնի Միացյալ Նահանգները, Եվրոպան, այսօր դա չի երևում շանսել, բայց կարող են անցնել, դա է պատճառը, որ մեզ մեղադրում են, կրակում են ու նախապայմաններ դնում են։ Ադրբեջանը այսօր պատրաստ չի ստորագրել խաղաղության պայմանագիրը։ Հիմա Ադրբեջանը այդ քաղաքականությունը կարող է շարունակել այնքան, որքան թողնում են, իսկ որքան կարող են թողնել։ Ես գիտեք ինչ ուզում եմ ասել։ Այնուամենայնիվ հիմա զարմանալի բան ձեզ կասեմ։ Այնուամենայնիվ ողջունում են, որ մեր կառավարությունը բանակցում է Ադրբեջանի հետ։ Ողջունում են, որ կառավարությունը փորձում է նույնիսկ փոխզիջումների ճանապարհով, առանձին զիջումների խրախուսել Ադրբեջանին, որ ստորագրի։ Հիմա ինչքան դա կարող է շարունակել։ Իմ կարծիքով ստեղ մենք պետք է ակտիվացնենք Եվրոմիությունը եւ Միացյալ Նահանգները շատ կարեւոր է։ Բայդենի ժամանակ ճնշումը Ադրբեջանի վրա ուղղակիորեն երևում էր։ Հիմա այդ ճնշումը իմ կարծիքով կա, բայց չի երևում։ Ուրեմն մենք պետք է աշխատենք Միացյալ Նահանգների հետ, որ ճնշումը ավելացնեն։ Ու եվրոպական ճնշումը։ Օրինակ, այն փաստը, որ դուք հիմա նշեցիք, որ եվրոդիտորդները ֆիքսեցին, որ հնարավոր է, որ Ադրբեջանը կրակել է Խոզնավարում, այդ լրջագույն ճնշում է։ Դες Եվրոմիությունը ասում է մենք ստեղ կանք, մենք դիտում ենք ու դրա պատճառով ես նորից կրկնում եմ Եվրոմիության դերը անչափ կարևոր է, դրական է մեզ համար ու ցաներ վիճակի մեջ հիմա դրեցին Ադրբեջանը։ Կհիշեք իմ խոսքերը, Ադրբեջանը առակ կարձագանքի, չգիտեմ ինչ կասի կոշտ բաներ եվրոդիտորդների դեմ ուղված, բայց եվրոդիտորդները
միջնորդ են, իրանք տեղը դրեցին Ադրբեջանին։ Ուրեմն այս ձևի ճնշումները կարող են խրախուսել, կարող են շանս բացել, որ Ադրբեջանը համաձայնվի ստորագրել խաղաղության պայմանագիրը։ Առայժմ դրանք հայտարարություններ են, բնականաբար Եվրամիության դիտորդները որոշ ժամանակ առաջ էլ նաև հաստատել են, որ հայկական կողմից որևէ հրադադարի խախտում չի եղել։ Եվ սա մենք տեսնում ենք այս առումով։ Բայց ընդհանուր առմամբ գործողությունների ինչպես կարող են վերացվել։ Նրանք հետազոտում են, ներկայացնում են տեղեկությունները, իսկ այդ գործողությունների իմաստով ինչպես կարող են լինել։ Ինչ է ակնկալում։ Նու այս հայտարարությունը շատ լուրջ է։ Ես կարծում եմ այս Եվրոդիտորդների հայտարարությունից հետո կլինի Եվրոհանձնաժողովի, Եվրոմիության կառավարության հայտարարություն ու այդպես չի լինի, որ երկուսին էլ դիմում են ու ասում են գնաք էլի ստորագրեք, գնացեք ստորագրեք խաղաղության պայմանագիրը, անպայման շեշտը կդրվի նրա վրա, որ Ադրբեջանը չի համաձայնվում։ Ինչ եմ ուզում ասել, դա էլ ճնշում է, բայց երկրորդ գործոնը կա, որը շատ կարևոր է։ Իմ կարծիքով մեր կառավարությունը ինչ որ պայից պետք է կարմիր գծերը քաշի։ Ասի այս սրանից հետո մենք էլ ոչ մի զիջման չենք գնա, կամ կիսազիջման, կամ փողզիջման էլ չենք գնա։ Ստորագրում եք, ստորագրեք։ Նոր նախապայմաններ այս 17 հոդվածներից զատ մենք չենք համաձայնվի։ Զատ մենք մի քանիսի հետ համաձայնվեցինք, Մինսկի խմբը ի վերջո հրաժարվել, ի վերջո սահմանադրության նույնիսկ փոփոխությունների գնալ, բայց դրանից ավել չենք գնա։ Ինչ ուզում եք արեք, չեք ուզում ստորագրել, մի ստորագրեք։ Ինչ որ պայից պետք է դա ասվի։ Ադրբեջանը կարող է նոր պայմաններ առաջադրել։ Դրան է ուղղված ձեր ասելիքը, որ պետք է ի վերջո կանգ առնել։ Շատ ճիշտ հարցադրում եք, շատ շնորհակալ եմ ձեզ։ Հենց դա եմ ես ասում։ Ստացվում է, որ մենք կատարում ենք Ադրբեջանի կապրիզը, ոչ թե նախապայմանը։ Գիտեք, նախապայմանը լուրջ բան է։ Ադրբեջանը մտահոգված է, որ Ղարաբաղի հարցը չի մոռացվում ու ասում է, գիտեք ինչա, հրաժարվենք ՀՀԿ-ի Մինսկի խմբից։ Այդ պահանջը ես ինչ որ չափով հասկանում եմ։ Նույնիսկ կարող եմ քննարկել, ասել իմ հակապաստարկ, բայց ինչ որ չափով պահանջի համաձայն եմ։ Բայց օրինակ միջամտել մեր ներքին քաղաքականության մեջ, պահանջել սահմանադրական փոփոխություն, երբ որ մեր սահմանադրական դատարանի նախագահան ասում է, չկա այս ձևի հարց։ Դա սահմանադրական դատարանի հայտարարությունը լուրջ բան է, երբ որ նախագահան սահմանադրական դատարանի ասում է եւ որոշում անցած տարի ընդունել է սահմանադրական դատարանը։ Եվ այսօր մենք նորից պնդում ենք, որ մեր օրենսդրության մեջ ոչ մի նկարտում ձեր տարածքների վրա չկա։ Միտքս ինչու՞մ է։ Ու շարունակել պահանջել մեզանից դա կապրիզ է, դա նախապայման չի։ Դա է պատճառը, որ ես ասում եմ, ինչ որ պայից փակեք այդ դուրը, որ Ադրբեջանը չզարգացնի իր նոր եւ նոր ցանկությունները։ Օրինակ նոր ցանկություններից մեկը գիտեք որը կլինի, այսօր ես պարտավոր եմ մեր կառավարությանը ասել, երբ որ Նիկոլ Փաշինյանը շատ կառուցողական բան ասեց։ Ինքը ասեց մենք այտենց էլ ուզում ենք սահմանադրությունը փոխել, բայց մենք կտարանջատենք սահմանադրության նախաբանը հռչակագրից անկախության։ Չեք պատկերացնում այդ ինչ լուրջ մեսիջեր դեպի Ադրբեջան։ Պատասխանը գիտեք որն է։ Պատասխանը որ մենք էլի պետք է նայենք, էլի դուք ճիշտ եք ասում, թե ոչ, դա է պատճառը, որ կանգ չի առնի Ադրբեջանը։ Վաղ այդ փոփոխությունը կկատարենք, ես կարող եմ ասել նոր պահանջը։ Նոր պահանջը կլինի գիտեք որը։ Իրանք ասել այ հիմա չեղյալ համարեք ձեր անկախության հռչակագիրը։ Դες չեն կանգնի։ Ինչու։ Դա շատ տրամաբանական է ուժի թելադրանքի տեսանկյունից, բռնապետությունների տրամաբանության տեսանկյունից, շատ տրամաբանական է։ Ինքը ախոժակի մեջ մտնում է, ինքը մտածում է, որ շատ ենք մենք վախում։ Մինչդեռ այսօր Հայաստանը զարգանում է, այսօր մեր բանակը վերազինվում է, վերափոխվում է, կարող է պաշտպանել հայրենիքը, հարձակողական մենք նպատակներ չունենք, բայց հայրենիքը կարող է, ուրեմն մի քիչ տեղը դնենք Ադրբեջանը, ես այդպես կձևակերպեմ։ Հիմա մի քանի օր առաջ Ադրբեջանի նախագահի օգնականը այսպիսի հայտարարություն արեց. Ադրբեջանը տարածաշրջանում նոր ստատուս քվո է ստեղծել։ Ձեր մեկնաբանությունն ինչպես։ Գիտեք, այդ միտքը իմ կարծիքով դա ինչ է նշանակում։ Ադրբեջանը ասում է հիմա հավասար մենք չենք Վրաստանի, Հայաստանի հետ։ Մենք հավասար չենք։ Մենք տարածաշրջանում լիդեր պետություն ենք։ Մենք ենք թելադրում խաղի կանոնները։ То есть կան հարևաններ Իրան, Ռուսաստան, Թուրքիա
3 գումարած 3 մենք հարգում ենք, մենք կողմենք, դու գիտեք 3+3-ը շատ ձեռնտու է Ադրբեջանին, քանի որ Ռուսաստանը ու Թուրքիան իրար կողմ են, բայց իրանք ասում են այնուամենայնիվ 3 գումարած 3 չի։ 3 գումարած 1 Ադրբեջան ու 2 Վրաստան, Հայաստան։ Դες մենք ավելի ուժեղ ենք այդ երկու խաղացողներին ու թելադրում ենք խաղի կանոնները։ Էս է իրանց ասածը, դա է նշանակում, որ իրանք համարում են, որ ստրատեգիկ փոփոխություն կատարվեց տարածաշրջանում։ Անդրադառնալով սահմանազատման գործընթացին, փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը ասել էր, որ ամսաթվի մասին նոր հանդիպման որևէ խոսակցություն չկա, բայց իրար հետ քննարկումներ են անում, կարծիքներ են փոխանակում եւ այլն։ Այդուհանդերձ սահմանազատման գործընթացը արդյոք փակուղում է։ Միայն կարծիքներ փոխանցել, իրական գործընթացը ինչպիսին է։ Ну, գիտեք ոնց է, հիմա Ադրբեջանը համարում է, որ ինքը ուժեղ է, ուրեմն ինքը այդ դելիմիտացիան, դեմարկացիան կշարունակի այդ պահին, երբ որ իրան ձեռնտու է։ Ի վերջո իրանք ստորագրեցին, հիշում եք այդ արձանագրությունը օգոստոսի 30-ին, որտեղ որ ճանաչեցին մեր տարածքային ամբողջականությունը, դա լուրջ քայլ էր։ Հիմա ուզում են մի քիչ հետ կանգնել, մենք չպետք է թույլ տանք, բայց այնուամենայնիվ պայմանավորվածության եկան հյուսիսից գալ, հյուսիսից, то есть Տավուշից շարունակել դելիմիտացիա դեմարկացիա, հիմա ուղղակի իրանք ավելի լավ պահ են ման գալիս, քանի որ կասկած ես չունեմ, որ իրանք ուզում են բարձրացնել ու այնտեղ անցկացնել, որտեղ տալիք չունեն մեզ։ Իրանք ուզում են այնտեղ անցկացնել սահմանազատումը, որտեղ տալիք չունեն մեզ։ Կան տեղեր, որտեղ պետք է դուրս գան 200 քառակուսի կիլոմետրից։ Իրանք իմ կարծիքով ստեղ մանիպուլյացիաների կգնան։ Այն որ Ադրբեջանը այդ ուղղությամբ գնալու է, դա հնարավոր է, բայց շարունակությունը չի ենթադրում այն։ Գուցե ուրիշ տեղից կարող էր սկսվել, բայց դա էլ կանգ է առած կարծես։ Այո, դա պահը իրանք ման են գալիս, ավելի հարմար պահ։ Իդեպ ասեմ ձեզ դելիմիտացիան, դեմարկացիան իրանք նաև անում էին Բայդենի ադմինիստրացիայի օրոք, Բայդենի ադմինիստրացիան լրջագույն ճնշում էր։ Հիմա այդ ճնշումը չկա, դա է պատճառը, որ ես համարում եմ, որ մերոնք հիմա ամերիկացիների պետք է աշխատեն ու աշխատում են, բայց ավելի ինտենսիվ, որ ամերիկացիք սկսեն ճնշումը։ Եվրոպայի ճնշումը ակնհայտ երևում է Ադրբեջանի վրա, եւ համոզում են, եւ համագործակցում են, եւ ճնշում են։ Հիմա պետք է միացնել Միացյալ Նահանգների մեխանիզմը։ Հիմա աշխատանքը կարող է լինել, բայց Միացյալ Նահանգների պլաններն էլ պետք է հաշվի առնել այս տարածաշրջանում, ինչպիսին դրանք կարող են լինել։ Գիտեք, Միացյալ Նահանգների պլանները կան, որտեղից ես գիտեմ։ Հակառակ դեպքում Տրամպը նույնիսկ ոտի վրա Նիկոլ Փաշինյանի հետ չէր հանդիպի։ Կասկած չունեմ, որ հանդիպումը Նիկոլ Փաշինյանի փոխ նախագահի հետ Միացյալ Նահանգների պարոն Վենսի հետ երկու անգամ, մի անգամ ոտի վրա, մի անգամ իր առանձնասենյակում։ Ցույց է տալիս, որ հետաքրքրություն ունեն, հետո ավելի ուշ հիշում եք ուիթ կոֆի հայտարարությունները, բայց մեր նպատակը պետք է լինի ել ավելի բերել ստեղ։ Ու ստեղ գիտեք, որ արգումենտը պետք է մեր կառավարությունը օգտագործի։ Ասի ամերիկացիներին, ռուս-ուկրաինական պատերազմը այդքան մեծ է, այդքան ծանր է հաջողության հասնել զինադատարի, իրոք օբյեկտիվ դժվար է, այնտեղ շահերը այդքան իրար դեմ են ու մասշտաբը պատերազմի այդքան մեծ է, որ 2000 կիլոմետրանոց ճակատը կանգնացնել օբյեկտիվ դժվար է։ Եկեք ստեղ խաղաղություն հաստատեք։ Ու դա Տրամպին ռեյտինգը կբարձրացնի, որ կա տեղ, որտեղ որ կարող է հիմա պատերազմ չկա, բայց կոնֆլիկտ ակնհայտ կա, որը հրահարում է Ադրբեջանը մեր դեմ, որ կանգնացրեց։ Ու դրա շանսը կա, քանի որ Ադրբեջանը այն խոշոր խաղացողը չի, որ կարող է թելադրել խաղի կանոնները։ Ուղղակի այդ արգումենտները պետք է հասցնես Տրամպի թիմին։ Ես ճիշտ եմ հասկանում, որ օրինակ կարող է աշխատանքը այնպիսին լինել, որ Միացյալ Նահանգներին օրինակ համոզել, որ ահա օրինակ Վաշինգտոնում եկեք խաղաղության պայմանագիր ստորագրենք, դուք էլ ստացեք դրա երաշխավորի դերը։ Օրինակ, այդ գաղափարը փայլուն դուք հնչեցրեցիք, շատ դուր կգա հենց Տրամպին, որ երկու հակամարտող կողմերը 35 տարվա հակամարտություն, բարձր
Լեռնային Ղարաբաղի հետ էր կապված, բայց այսօր վերածվեց հայ-ադրբեջանական լուրջ խնդիրների 35 տարի։ Ու ստացվում Վաշինգտոնում ստորագրեցին խաղաղության պայմանագիրը։ Պարզ է, այդ ինչ մեծ արձագանք կլինի աշխարհի կողմից դրականը դեպի Դոնալդ Տրամփ։ Դոնալդ Տրամփը սիրում է այս դեպի բաներ, դրա վրա պետք է խաղալ, այո, պետք է խաղալ։ Արևմուտքն ու արևելքը, հյուսիսն ու հարավն իրար միացնողները ի վերջո ճանապարհներն են, հաղորդակցություններն են։ Հիմա մեր տարածաշրջանը հաղորդակցությունների առումով մենք տեսնում ենք պոտենցիալները, բայց իրականությունն ինչպիսին է։ Հայաստանը որքանով կարողանա իրական դեր ունենալ այդ հաղորդակցությունների ճանապարհին։ Գիտեք, մենք փոքր երկիր ենք, բայց ժամանակը ցույց տվեց, որ Սյունիքը անչափ կարևոր այդ ճանապարհների բացման ապաշրջափակման կետ է, շատ կարևոր։ Սյունիքով ամենակարճ ճանապարհն է Եվրոպա, Թուրքիա, Հայաստան, Ադրբեջան, Կենտրոնական Ասիա, ինչը անչափ կարևոր է աշխարհի համար։ Հյուսիսով էլ, հյուսիս, Հնդկաստան, Իրան, Հայաստան, Վրաստան, Եվրոպա, Վրաստան, Ռուսաստան, այդ բոլոր ճանապարհների խաչմերուկում հենց Սյունիքն է։ Դրա համար Սյունիքի դերը այդքան մեծ է, դրա համար էլ Ռուսաստանը, Ադրբեջանը ճնշում են մեզ, որ այդ ճանապարհը Ռուսաստանի սահմանապահները հսկեն։ Անընդհատ Ռուսաստանը ինչ է ասում։ Թող կարդացեք իրենց հայտարարությունները։ Երկկողմի պետք է վերադառնանք։ Պուտին, Փաշինյան, Ալիև։ Ինչի երկկողմի։ Հիմա երկկողմը լավ էլ բանակցում են Հայաստան, Ադրբեջան։ Ինչու՞մ է։ Հա, որ այդ կետը, 9-րդ կետը նոյեմբերի 9-ին 2020 թվականի փաստաթուղթը, որ վերակենդանացնեն։ Մյուս կետերը խախտեցին Ադրբեջանը, Ռուսաստանը։ Այդ ուզում են վերակենդանացնել ու ստիպել մեզ, որ մենք ճանապարհը տանք, բայց սուվերենությունը տանք Ռուսաստանին։ Հիմա Ռուսաստանի մասին խոսեցիք, այս օրերին շատ է քննարկվում վարչապետը պետք է գնա, արդյոք Մոսկվա, թե չէ, հատկապես Եվրամիության հայտարարությունից հետո։ Դուք ինչպես եք դիտարկում այս ես իմ կարծիքը միշտ ասել եմ, գնալ Ռուսաստան իրոք վտանգավոր է։ Հասկանում եմ, շատ բան փոխվեց Տրամփից հետո, Տրամփը սկսեց Ռուսաստանին իզոլյացիայից, մեկոսացումից դուրս բերել, հասկանում եմ, բայց մեզ համար անընդհատ վտանգ է։ Ուրեմն առաջարկս կառավարություն մտածեք միջև գնանք, բացի դրանից իրոք աշխարհը ցավոտ է դա ընդունում։ Օրինակ Ալիևը կարողացավ ապացուցել աշխարհին, որ Ռուսաստանը իր դեմ է։ Միջդեռ հակառակը օգնում է, քանի որ աշխարհը լարված է Ռուսաստանի դեմ։ Հիմա երբ որ մենք գնում ենք, աշխարհը հիշում է, որ մենք պրոռուսական քաղաքականություն ենք վարում։ Ուրեմն ասում են խաղեր են տալիս տղեկը։ Ուրեմն մեզ չգնալը անհրաժեշտ է։ Իմ կարծիքով դա է, բայց ես ստեղ ուզում եմ գումարել մեկ շատ կարևոր բան։ Երեք այսօրվա եւ անցած շաբաթվա ազգային ժողովի քննարկումները, լարված վիճակը ինձ համար շատ կարևոր բաներ բացեց, որ գործող իշխանությունը հասկանում է վտանգները, որոնք գալիս են հյուսիսից։ Հայտարարությունները ԿՊ-ի падգամավորների նաև խոսնակի մեր պարլամենտի ցույց են տալիս, որ սկսեցին հասկանալ, որ խնդիրները նաև 5-րդ շարասյուն օգտագործելը Հայաստանի ներսում դա խնդիր է։ Ես շատ ուրախացած եմ, որ հիմա մենք սկսեցինք հասկանալ, որ ել ավելի վառ տեսանք նաև իշխանությունը, որ վտանգները Ռուսաստանից գալիս են, քանի որ մի խառնի ռուս ժողովրդի հետ։ Պուտինյան Ռուսաստանը Ադրբեջանի հետ է, միանշանակ դա երևում է։ Շնորհակալություն, պարոն Գրիգորյան, ես հիշեցնեմ իմ զրուցակիցը քաղաքագետ Ստեփան Գրիգորյանն էր։ Ապրիլի 22-ը աշխարհում նշվում է որպես երկրի օր, նպատակ ունենալով բարձրացնել հանրային գիտակցությունը բնապահպանական խնդիրների վերաբերյալ։ Մեր վերջին տեսանյութը Հայաստանում անտառների վերականգնման եւ ջրային ռեսուրսների պահպանման ուղղությամբ իրականացվող նախաձեռնությունների մասին է։ Երկրի օրն ամեն օր է։ Արդեն 19 տարի Վիվան նպաստում է կանաչ Հայաստանի կերտմանը, իր ծրագրերով հասնելով երկրի ամեն անկյուն։ Այստեղ բնապահպանությունը միայն ծառատունք չէ։ Դա պայքար է անապատացման ու սողանքների դեմ, ջրի պաշարների ավելացում, անտառներ ստեղծելով։ Վիվան գործում է այսօր մտածելով վաղվա մասին։ Այս տնկանը կարծես ծննդատուն լինի ծառերի։ Ծառերը ծնվում են, մենք մշակում ենք, մեծացնում ենք ու ուղարկում անտառ։ Անտառ ստեղծելը շատ դժվար է, ասեմ, հեշտ բան չի։
Vivan եւ Իմ Անտառ Հայաստանը միավորել են ուժերը, անտառ ստեղծելը դարձնելով մի ամբողջ մեծ առաքելություն։ 3 տարվա ընթացքում, երբ տնկիներն ամենաշատ խնամքն են պահանջում, արդեն կան շոշափելի արդյունքներ։ Շատ կարևոր է, որ մենք գիտակցենք, որ մոլորակի նկատմամբ մեր պատասխանատվությունը մեկ օրով չի սահմանափակվում։ Փաստորեն մենք կարողանում ենք միանգամից մի քանի խնդիրներին պատասխան տալ, փորձել գոնե պատասխան տալ, դրանք եւ բնապահպանական խնդիրներն են եւ նաեւ աշխատատեղերի ստեղծումն է, սոցիալական խնդիրներն են։ Վերջին 3 տարիներին Լոռու մարզի 3 համայնքում Vivan ու Իմ Անտառ Հայաստանը ամեն սեզոնին ներգրավել են մինչև 200 տեղացի աշխատակից, որոնց 75%-ը հենց Լոռու բնակիչներ են։ Տնկվել են միայն տեղական ծառատեսակներ՝ վայրի տանձ, խնձոր, կաղնի, սոճի։ Այս աշխատանքը ոչ միայն ես սիրում եմ, նաև սա սոցիալական հարցերն եմ լուծում։ Այստեղ աշխատանքը չլիներ, բնականաբար դուրս էի գալու մարզից։ Այս աշխատանքը ինձ տալիս է եկամուտ, հետո ունեմ հիմնական աշխատանք։ Երկրից դուրս չեմ գալիս, կարևորը այդ է, ես իմ ընտանիքի հետ եմ լինում։ 11% անտառածածկույթ ունեցող Հայաստանում Vivan 2022-ին ստեղծեց անվանական անտառ ջրաշենում աշխատակիցների կամավոր մասնակցությամբ, ապա սողանքներից չերաշխավորված 2 համայնքում՝ Ուրասարում եւ Լեռնաջուրում։ Տարածքների ընտրությունն արվել է խնամքով, հաշվի առնելով տեղանքի խոնավությունը, տեղումների քանակը, դիրքը, բարձրությունը, իսկ արդյունքը շուրջ 38,000 տնկված ծառ եւ կանաչ ապագա։ Որոշ մարդիկ, որ չեն աշխատում, դրսևում նստած, մենք աշխատանք են գալիս, ասում են, հա, մեծ բան եք անում, դա այո, մեծ բան ենք անում։ Փիփսիմե Ավակյան, Հորիզոն։ Այսօր այսքանը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, բարի գիշեր։